Գյումրիում զբոսաշրջությունը երիտասարդների անմիջական ներգրավման ու նրանց տեղ ծառայ ծրագրերով զարգացնելու համար Եվրոպական միության Erasmus Plus ծրագրով Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը 2019 թվականից իրականացնում է երիտասարդների քաղաք ծրագիրը։ Կազմակերպվում են դասընթացներ, փոխանակման ծրագրեր, բիզնես խորհրդատվություն։ Շուրջ 150 երիտասարդներ են եղել այս 2.5 տարվա ընթացքում այս ամբողջ վերապատրաստումների մասնակից, մեծ մասը շատ բաց մտածողություն ունեն եւ իրենց բիզնես գաղափարները էականորեն տարբերվում են այն ստանդարտ գաղափարներից, որ մենք սովորաբար տեսնում ենք։ Երամիա ծրագրի մասնակիցները ավարտական փուլին անհատական կամ խմբային նախագծեր են ներկայացնում, որոնք քննարկումներից եւ հավանության արժանանալուց հետո կյանքի կկոչվեն։ Ընտրվեց մեր խմբի գաղափարը, որներ անեկդոտների խցիկը, որներ այսօր պատրաստվում եմ ներկայացնել։ Անեկդոտների խցիկը տեղակայվելու է Գյումրու ամենահայտնի փողոցներից մեկում կամ այգիներից մեկում, ինքը ուրեմն աշխատ լուե բանի սկզբունքով, երբ որ մետաղադրամը գցում եք, ինքը ավտոմատ կերպով դուրս բացվում է, ներս եք մտնում, դրանից հետո անեկդոտը նշում եք լեզուն, դրանից հետո սկսվում է անեկդոտը պատմել ձեր նշված լեզվով։ Երիտասարդների քաղաք ծրագիրը Գյումրու երիտասարդական կենտրոնն իրականացնում է վրացական, ուկրաինական, խորվետական եւ չեխական գործընկեր կազմակերպությունների հետ։ Ամփոփիչ համաժողովին այդ երկրներից մասնակիցներ կան։ Ես այս ծրագրում ընդգրկվել եմ ամրանը, մասնակցել վերապատրաստման դասընթացի Վրաստանում։ Ես եւ ընկերներս բազմաթիվ նոր գաղափարներ ունենք, որոնք շուտով կհանրայնացնենք։ Մինչև ծրագրի մասնակիցների մշակած բիզնես գաղափարների հանրայնացումը համաժողովի ընթացքում ներկայացվեց պաշտոնական վիճակագրություն համավարակի պայմաններում բիզնես գործնայության ակտիվության մակարդակի եւ երիտասարդների ներգրավվածության մասին։ However, different studies have shown. Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ համավարակի պայմաններում հանրության ամենաակտիվ հատվածը մնում են երիտասարդները։ Իրենց ճկունության տարբեր իրավիճակներում արագ կողմնորոշվելու կարողությամբ։ Եղան նաև պանելային քննարկումներ, որոնց ընթացքում արդեն կարծիքներ հնչեցին թե նոր գաղափարների ներդրումը, ոլորտում ինչ փոփոխություններ են սպասվում։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։